Բարև ձեզ, ես Անի Աբրահամյանն եմ, կներկայացնեմ ձեզ իմ գդորմը Հայաստանը։ Ես Լիբանան ծնված եմ, իմ ծնողքը սալ նույնպես Լիբանան ծնված են, այսինքն չարդեն ազատված ժողովուրդներու մաս կգազմեն իրենք, Լիբանանի Բեյրութի կեմպերուն մեջ ծնած են իրենք, հորս կողմեն մեծ հայրս ունեցած է մեծ ընտանիքի անդամ եղած է, ասում էր, որ չարթի ժամանակ իրենք անաբադի ճամփուն էին, բայց եւ որ թուրք ոստիկանը իրենց այցելեց, ինքը անհանգիստ էր, այդպես արեցին, որ ժողովուրդը քալե իրենց մե առաջ, այդպես իրենք մնացեր էին ազատված։ Մորս կողմեն իրենք խարբերտեն են, մորս մեծ հայրը արդեն Ամերիկայում աշխատում էր ինքը, Եվ որ չարթերը սկսան, ինքը վերադարձեր էր խարբերտ, որ ընտանիքին դեր գնա, բայց այդպես ստացված էր, որ միան ինքը մնացած էր տղամարդ եւ պաշտպան դարձավ ամբողջ ընտանիքին որբերուն, իր մոտ հավաքվեց անվերջը, իրենք վերադարձած էին խարբերտ եւ մնացեր էին ոն մինչեւ 1939 թվականը։ Մեծ հայրս մամայիս կողմեն ինքը առանցին մեկադիկ զավակ էր, իր հայրը գործընծուցած էր չարթի ժամանակ։ Ես շատ փոքր ադենես հիշում եմ, ես Լիբանանի կեմպերը հիշում եմ, որ մեծ հայրերս երկու կողմեն կեմպերը ապրում էին, ծնողքս իրարու ծանոթացեր են, որտև դրացի էին իրարու։ Կեմպերը այրեցան, եւ որ ես գայի գարելի 6-7 տարեկան, մենք արդեն Բեյրութ ուրիշ թաղամաս ապրում էինք, բայց եւ որ կեմպերը այրեցան, մեծ հայրերս երկու կողմենալ տեղափոխվեցան արդեն կեմպերեն դուրս, ավելի քարե շենքերու մեջ, Լիբանանի մեջ։ Լիբանան Բավական հայկական քաղուտը ուժեղ էր, ամեն կողմը հայություն անշուշտ վարժեին, ես հայկական դպրոց կերտայի, բայց հարցերը միշտ լարված էին, որ ինչ է լինելու պատերազմը, Իսրայելը, արաբները, իսլամությունը, քրիստոնեությունը, հավատքը եւ այլն։ Ես փոխկական ընտանիքի մեջ մեծացած եմ եւ փոխկականներու դպրոց կերտայի, հոն։ Այսինքն մեր ցերկը դված էին Սուրբ Գիրքը առաջին օրեն, որ գարթանք։ Ինձի համար շատ շփոթելի էր, որ որ մեկն է իրականությունը։ Կրնամ ասել, որ նույնիսկ 6-7 տարեկան են շատ սիրարված էի քիդությունով, ինչ որ քիդեի քիդության մասին։ Միշտ կմտածեի, որ իրականությունը հոն է, ամեն մեկը դարբեր մի բան ասում է, բայց իրականությունը պետք է քիդության մեջ լինի, գրնա միան մի իրականությունը լալ, ոչ թե աս ամեն դարբեր մասնիկները։ Ինչպես գիտեք, Սուրբ Գիրքին վերջին հատվածում նշում է, որ Լիբանանը պիտի լա Իսրայելի ցիերուն համար ախոր, եւ որ դուն մի փոքր երեխա մեծանում ես այդ երկրին մեջ, որ պիտի լա միս երկրին ախոր, օրինակի համար վախնալիք էր, անոնք որ շատ հավատացյալ էին, ասում էին, ասի աշխարհքին վերջն է, մյուսները ասում էին, ասի գա իրականության հետ գործ չունի, անոր համար շատ հենված էի քիդության վրա, շատ սիրում էի քիդությունը, միշտ հաշվարկներ անում էի միտքով, որ արդյոք ինչպես կրնանք աս թրություններեն դուրս գալ։ Եվ ծնողքս երկուքնինալ, հայրս եւ մայրս, չէին գրծած ուսումարնել, ինչպես գիտեք, Լիբանան դպրոցները մասնավորի կպատկանեին, այսինքն կարելիություն չկար դպրոց երթալու, իրենք երկուքնալ իրենց ընտանիքներում մեջ մեծերեն էին, այսինքն չէին կարող իրենք դպրոց երթալ եւ փոքրերը դանը մնալ, բայց ուսումի խենթ էին երկուքնինալ, հայրս միշտ թերթերը գարտալով, որ միասին ճաշում էինք ամեն իրիկուն, միշտ պատմում էր, որ Հայաստան ինչ արեցին, Հայաստանի գիտնականները ինչ արեցին, մի գոյանը, օթանավը,
պլանավորած էր, ասանք թեղեր գային, այսինքն ինչ որ գարտում էր թերթերեն, մեզ պատմում էր։ Ես ալ մեծ հույսեր դրած էի, որ այսինքն որ հենված էի գիտության վրա, այսինքն հույսս դրած էի, որ այդ Հայաստանում, այդ հերու դեղը Հայաստանը գիտություն գա, և այդ գիտության վրան գրնանք, այսինքն իրականության ճամփան գտնել։ Քիչմս բյուրքահայերս շատ սենտիմենտալ սկացումներ ունինք Հայաստանի մասին, բայց այն ադեն չէինք գիտեր որևէ բան, ես չէի եկած, ջնողքս չէին եկած։ 11 տարեկանից, որ Ամերիկա փոխադրվեցանք, հոնալ ուրախացած էի, որ ամերիկացիներն էին, որ լուսի նկացին, շատ ոգևորված էի, որ գիտության երգիր ենք քնում։ Ամենեն դպավորիչ բաները ադոնք էին, և իմ մանկությանս ես գերեվագայի, որ ես ունենամ իմ անձնական լաբորատորիին։ Առաջին անգամ, որ իմ անձնական սենյակս ունեցա մեր տան մեջ, ունեի հզոր երկար սեղան, ճաշի սեղան, որ գերեվագայի գազմել հոն իմ լաբորատորիս, և գիրքերում միշտ նայելով, ուսումնասիրելով, քիմիական գիրքերով գերեվագայի, որ գլլամ քիմիկոս, և գունենամ աստարպեր աբակեղենները, և գրնամ մնել ռիակցիաներ, որ հետաքրքիր էին այնատեն։ Գրնամս էլ, որ իմ ծնողքս երկուքն ալ այդ ընտանիքներն էին, որ կրված էին ներքաղթին քալ Հայաստանում։ Այսինքն իրենք ցգտում էին քալ Հայաստան, իրենք միշտ նկարագրում էին, պատմում էին, որ որպես փոքրեր վազում էին այդ տեղը, որ անունները գարտացվում էր, ասում էին այսօր մեր անունը չէ լավ, չեղավ, կարելի քալ շաբաթ մեր անունը գլլա, և այլն։ Այսինքն հայ հոգին շատ ուժեղ բախվանված էր մեր ընտանիքի մեջ։ Մեր Ամերիկա փոխադրվել են, վերջ ադեն մը եկա, որ ավելի հեշտ էր անգլերեն խոսիլ, քան թե հայերեն։ Հայրը սկսեր ասի դան մեջ, օ աբրողները միան հայերեն կխոսին, այսինքն ստիպելով այդպես։ Եվ իմ փոքր եղբայրներս 4 տարեկան էին, որ փոխադրվեցանք Ամերիկա։ Մամաս և հայրս երկուքն ինալ թերցակ-թերցակուի էին, և մամաս կարգն էր քորձի մեջ, տան մեջ, դանը իր մեքենային վրան, թե եղբայրներուս հայերեն գրել գարտալ սորվեցուց, թե թորներուն, ամենը գիտեին, որ դպրոց են տան գալիս էին, մի բան 10-15 րոպե հանգիստ տանում էին, վերջը հայերենի գիրքերը բերում էին, և որ մամաս կարգն էր, իրենքով հայերեն կսորվեցներ, այսինքն նույնիսկ թորները, քրոջս և եղբորս ավակները հայերեն կգրեն գարտան Ամերիկայում։ Եվ որ մենք պատրաստվում էինք լիբանանեն ելել Ամերիկա, մեր հարազատները ամենը ասեցին, հա, դուք Ամերիկա գնում եք, դուք կգոդարանաք, վաղը միսօր ավակները հայերեն չեն խոսար, և այլն։ Բայց կարծես ավելի ուժեղ բախպանվեց հայությունը մեր մոտ։ Ես առաջին անգամ, որ Հայաստան եկա 96-ին, հրավիրված հոս ասնույն ինստիտուտին սեմինար անցկացնելու, հաջորդ տարին գազմագերբեցի, որ իմ ընտանիքս բերեմ հոս Հայաստան։ Գրնակ երևակայել, որ մայրս հոստեղեն հող դարած էր, որ եթե Ամերիկա մերնի, իր վրան հող թափենք Հայաստանեն։ Մեծ մայրս, մեծ հայրս միշտ նույն բանով էին, որ եթե մերնին իրենց քերեզմանին մի բան լա Հայաստանեն, կտոր մկար կամ ավաց։ Այսինքն մենք բոլորս այդ հզոր հայասիրությամբ մեծացանք։ Գիրագի օր էր, որ եկա ես Հայաստան 96-ին, 2 շաբթի առավոտ դուրս էի եկած, և այդպես տպավորված էի, որ փոքրերը, որ դպրոց էին գնում, ամենը հայերեն խոսում էին, և հավակարար գինը, որ ջամ ավլում էր, ինքը հայերեն խոսում էր։ Ինձի համար ասանք շատ տպավորիչ
ռոբեներ էին, ադիկա, որ երկրին մեջն ես, Հայաստանի մեջ ես, որ ամենը հայ են և հայերեն են խոսում։ Ես երբեմն ասում եմ ոս մեր Հայաստանցի ծանոթներուն, բարեկամներուն, որ դուք չեք գիտեր ինչպես է օդար երկրում ապրիլը, ադս կացումը, որ առաջին անգամ գալիս ես Հայաստան և ոս մեզ ասի Հայաստան է։ Հանգրնամ ասել, որ ներկախտի ժամանակ հորս կողմեն, իր հոր եղբոր զավակներ և այլն արիտ ունեցած էին կալ Հայաստան իրենք։ Եվ մի անպատմություններով գիտեի, որ իրենք շատ դժվար ժամանակներ անցուցին հոս, և նույնիսկ ասում էին, որ մի ան եկեք Հայաստան, եթե ասին չկարողանաք հետերնիտ բերել։ Եվ այդ ինչը մահացած մարդ էր, այսինքն նամակները այդպես գրվում էին, որ եթե այդ մերած մարդը չգրնաք հետերնիտ բերել, մի կակ Հայաստան, ասին կախնիցևով հասկացնել, որ պայմանները դժվար էին հոս։ Իրենց մեծամասնությունը ելան Հայաստան են, եւ որ գարելիությունը ստացվեցավ, եւ որ ես եկա Հայաստան, շատ բարեկամներ չունեինք հոս։ Ես միշտ գցկտեի կալ Հայաստան, եւ որ Հայաստան անկախությունը ստացավ, ես գիտեի, որ Յուրի Օգանեսյանը, որ Դուբնայի մեջ գիտված գիտնական էր, ինքը գալում էր, գալիս էր Կալիֆոռնիա, Ամերիկա, և գործակցում էր հոն իմ գործակիցներուս հետ, ամենուն զգուշացրած էի, որ ես կուզեմ իրեն ծանոթանալ, երբ որ գա Հայաստան հաջորդ անգամ։ 91 թվին էր եկած էր ինքը Ամերիկա, խոսեցա հետը, սի ես ուզում եմ Հայաստան երթալ, սավ հիմա շատ վատ ժամանակ է Հայաստան երթալու, ես քեզի գասեմ, երբ որ ժամանակն է Հայաստան երթալու։ 96-ին այդպես ստացվեց, ինձի հրավիրեց Մոսկվա, հոն զեգույց անցուցի, և ինքը և իր դիգինը և ես եկանք Հայաստան առաջին անգամը լալով 96-ին։ Ես շատ տպավորված էի մարդոց չերմությամբ, արադացերնությամբ, չէի գրնար երևակայել, որ այսինքն պատմություններ լսած էի, որ հայաստանցիները որքան հյուրասեր են, որքան նարադացերն են, բայց անցնաբես սկալը բոլորովին ուրիշ բան էր, շիտակ ասեմ։ Հրավիրված էի մեկուն տունը, բարոն Չուբարյան, որ ինքը քանդակագործն էր աս մատենատանարնի առջևի արձաններուն, իրենց տանն էի, որ ասեցի, ես ուզում եմ գիրք գտնել Հայաստանի մասին, այսինքն արվեստի մասին և այլն, և չի գա շուկայում։ Ինքը ասեց, ունեինք շուկայում, ելավ արդեն, ճաշի սեղանեն ելավ, աստիճաններ բերավ և մակլցեցավ իրենց գրատարանին ամենեն վերի հարգը և վերցրեց գիրքեր և նվիրեց ինձի։ Ես շատ վատ զգացի, որ այդպես խոսք ասեցի, բայց այդ ռոբեները երբեք չեմ մոռնար կյանքիս։ Շատ երկար պատմել եմ ամեն ինչը, որ այդպես էր, որ ամբողջ ընտանիքը ոգևորվեցավ, որ հաջորդ տարին կան Հայաստան։ Պատմեցի օրինակի համար ինձի վարորդը դարավ, որ մի հին վանքը տեսնեմ, բայց ինքը չի չավ մեքենայինը, սավ հրամեցեք, կացեք, հոն է վանքը և այլն։ Սի ինչու տեք, դուք չեք կարը, սավ լիկը ոց կա հոն, ես սանդալակված էի, ոցեր են շատ վախենում են։ Այսինքն ամեն մարդկային փոխանցումները, հարաբերությունները, որ ես զեգույց անցուցի հոս ինստիտուտը, Ալիխանյան ինստիտուտը, իմ զեգույցս անգլերեն էր, հարցումները ռուսերեն էին, պատասխանները հայերեն էին, ինձի համար շատ հետաքրքիր պամը անցավ այդպես, որ գյանքիս մեջ այդ փորձառությունը չէի ունեցած։ Մենք լման հայ քաղուտներու մեջ մեծացած էինք, այսինքն մեր ամեն շփումները հայության հետ էր, հագարակ, որ համասարան կամ դպրոց և այլ ընգերտայինք միշտ։ Ամեն մարդ ծանոթ էր, որ
ես հայ եմ, որոշ պրոֆեսորները վրաս խնդում էին, որ ասին չէ, հայկական ընտանիքները շատ մոդիկ են, շատ նեղ են, շատ սեղմում են իրենց ավակները եւ այլն։ Բայց մեր ամբողջ պատմությունը հայության հետ էր։ Մենք ամեն քաղուտներու մեջ մեր ընտանիք, այսինքն քույրս, եղբայրներս, քրոջ եղբոր զավակներս, ամենս հայերենով գարդասան էինք, երաժշտություններով գսպաղվեինք, նկարչությունով գսպաղվեինք, մանավանդ նկարչությունով, որովհետև ես երկու զույգ եղբայրներ ունեմ, որ նկարիչ են իրենք, եւ ամեն հայկական նյութերով էր մեր գործերը, իրենց գործերը հայության նյութերն էին։ Ղարաբաղի ժամանակ եղբայրներս մեկը, ասենք, երեք կտոր մեծ նկարներ սարքած էր, որ ինչպես Ղարաբաղը միանում է Հայաստանին։ Միշտ մտածում էի, որ լավ գլար, որ կամ Հայաստան, ես Ամերիկայի մեջ շատ մեծ պատասխանատվություններ ունեի միջուկային լաբորատորիաներու մեջ, գուզեի, որ մենք Հայաստանեն վերցնենք սարքեր։ Փորձեցի այդ դարբեր ծևերով աշխատել, բայց չստացվեց ովևէ բան։ Բայց որ արիտու ունեցանք կալ, որպես ընտանիք 97-ին, ամենքս որոշած էինք, որ մենք նորեն գուքանք Հայաստան, դուն մարնենք Հայաստանեն, մնանք Հայաստան։ Եվ մինչև հիմա խոսում ենք, ես որ հոս եմ հիմա, քույրս, եղբայրս միշտ հարց են տալիս, որ դեղ մգդար մեզի համար, դուն մվերցնենք, որ ամենքս գանք։ Իմ քրոջս աղջիկը գամավոր եկած էր Հայաստան, երկու տարի մնացոս, այս համար եղբորս աղջիկը պիտի գար գամավոր հունիս մեգեն, չստացվեց, պայմանները դժվարը լալով հիմա։ Այսինքն մենք ամենք ամբողջ ընտանիք հույսերնից դրեր ենք դեպի Հայաստան, մտածելով, որ կյանքը հոս լավ է։ Ես ամենուն ասում եմ, նույնիսկ ջահելներուն ինստիտուտը, որ Հայաստան ապրիլը հրաշք է, Երանի պայմանները շիտակ լինեն, գործերը լան։ Ես 2009-ին սկսած ծանոթանալ Հայաստանի ասի Երևանի ֆիզիկայի ինստիտուտին պայմաններում, եւ մեր խումբին առաջ տրանկը այն էր, որ Հայաստանը վերցնե մի առաքացուցիչ, որ եւ զբաղվին գիտության գիրառությամբ եւ միջուկային առողջապահությամբ։ Կառավարությունը հետևեցավ առաջ տրանկին։ Ես 2017 թվականին սպասնելու եկած էի Հայաստան քրոջս հետ, բարեկամներու հետ, Լիբանանեն, Սուրիայեն։ Մի շատ հոյակապ ժամանակ անցկացրեցինք, երեք շաբաթ հոս էինք, տուն վարձած էինք, այդքան լավ ժամանակ անցացինք, եւ Հայաստանին ամեն նոր դեղերը գրցանք այցելել, տեսնել։ Հետո ես կոնֆերանսի հրավիրված էի Հայաստան նոյեմբերին 2017-ին, արիտու ունեցա նախագահին հետ ծանոթանալու եւ այլն։ Նախագահ ժողովին հայտարարեց, որ Աբրահամյանը միտելա մեր հաջորդ տնորենը Երևանի ֆիզիկայի ինստիտուտին, որ ինձ համար լման զարմանք էր։ Ես խոսած էի գիտության նախարարության հետ եւ այլն, որ ինչեր կարելի է ընել Հայաստանում ասի Երևանի ֆիզիկայի ինստիտուտ։ Վերջը ինձ առաջարկեցին, որ լամ տնորենը, երկար մտածել եմ, վերջ ընդունեցի այդ պաշտոնը եւ սկսա որպես տնորեն մայիս 1-ից 2018 թվական։ Եվ որ նոյեմբերին ասի, որ ես կոնֆերանսի եկած էի հոս, գային շատ բժիշկներ, այսինքն հայտնաբերված էր, որ Հայաստանի մեջ քաղցկեղը այդքան մեծ թեր է տանում, հայտնի չէ, որ ինչու մեր ժողովուրդը այդքան թիվ մեկն է մահերու մեջ 6 տարբեր տեսակ քաղցկեղներու, ինչու, արդյոք ջենետիկ բան ունենք մենք կամ environmental բան ունենք, բայց պետք է հասկանալ։ Եվ գրնալ լալ, որ պատճառը այն էր, որ
early detection չիկար, այսինքն diagnostics չիկար։ Մարդիկ հայտնվում են քաղցկեղով, եւ որ արդեն շատ ուշ է ովև այդ հարմարություն գտնելը։ Եվ այդ բահում արդեն ամեն ընտանիքները իրենց բարեկամներով թափում են ամեն ճանք, որ այդ անձը աղեկնա, բայց արդեն ուշ է։ Կրնա մսել, որ ես հոստերի ժողովուրդը շատերը չեն հասկանում, որ ինչու ես եկել եմ Հայաստան։ Ես երբեմն իրենց նայում եմ, ասում են, չեք հասկանում, ինչու եկել եմ Հայաստան, ասում եմ, ոչ, չենք հասկանում։ Այսինքն ես շատ լավ պայմաններ ունեմ գործի համար Ամերիկայում։ Ես հարկված եմ ամեն Եվրոպայի երկիրներու մեջ, ինձ միշտ թիմում են, որ խրատ տամ ամեն տեսակիտություններով, բայց Հայաստանի մեջ հանդիպած եմ շատ ընդդիմադրության։ Բայց ոչինչ, հիմա սակլոչանը աշխատում է, ինչպես լսեցիք, անցյալ շաբաթ արդեն առաջին հիվանդը մտավ դիագնոստիկայի, եւ ես համոզված եմ, այսինքն ուժեղ համոզված եմ, որ այսոթոպներու արդատրությունը Հայաստանում կարող է ուժեղացնել ոչ թե միան միջուկային առողջապահությունը, բայց շատ տարբեր ուղություններ գիտության մեջ։ Ես այդքան մեծ տպավորություններ ունեի հոստերի գիտնականներու մասին, եւ նույնիսկ օգնած էի որոշ բաժանմունքները սկսել հոս ֆիզիկայի ինստիտուտ։ Բայց զարմանում եմ, որ արդյոք ինչու է վասվախին պատճառը ինչ է, որքան որ բացադրում եմ ես, փորձում եմ աս երկու տարվա մեջ մեր ինստիտուտը դարձնել ավելի մրցունակից ինստիտուտ եվրոպական կամ ուրիշ միջազգային ինստիտուտներու հետ։ Բայց չեմ հասկանում ընդդիմադրությունը, որքան որ մարդոց ասում են, որ ես ճանաչում եմ, որ մենք ունենք, այսինքն որոշ ուժեղ կարելիություններ, միևնույն ուժեղ հիմքերում վրան գրնանք կազմել ավելի նոր բաներ, այսինքն դկարության վրա չես գրնար նորը կազմել, կփշրվի, պետք է ուժեղ բանի վրա, քարի վրա կազմես, որ ուժեղ լինի։ Բայց նույնիսկ անոր մեջ ընդդիմադրություն կա, ես շիտակը գուզեի լավ հասկանալ պատճառը, բայց սկում եմ, որ ամեն ինչ հիմնված է վախի վրա, ինչու վախենալ։ Ինձ ճանաչող ամեն բարեկամներս, ընկերներս, ծանոթներս, կոլեգներս, ամենը գիտեն Հայաստանի մասին, գիտեն, որ որքան հայասեր եմ, այսինքն իրենց համար հարց չէր, որ անշուշտ եթե մի առիթ կա երթալ մի բան անել Հայաստանում, ես կստանձնեմ ատիկա։ Եվ Ամերիկայում ասենք ես թողած եմ իմ հոյակապ տունս, որ ամեն մարդ ասում է դուն խենտես, որ այդպես դունը գծկես կերտաս, դրացիներս նկարներ ուղարկում են, նայիր բարդեզը, նայիր ծաղիկներդ եւ այլն։ Եվ անցյալ ծմեր շատ ծուրտ ծմեր էր Ամերիկայում, իմ ամեն դան բադուհանները սար բռնած էին, ճայթած էին եւ այլն։ Ես հոնդեղեն լուրունեցա, իմ դունիս նայող Հայաստանեն շատ լավ մոտիկ ընդանիք մգա, որ եկած են մեր քաղաքը, Մանուկյանները, իրենք նայում են իմ դանսոն, որ ես կարողանամ գալ Հայաստան աս գործերը անել հոս։ Այսինքն ինձ ծանոթները ովևէ ատեն չեն ասկում, որ ատիկա դժվար հարց է։ Արդյոք ինձ համար հիմա շատերը ինձ ասում են, հոս, օ, Ամերիկա հրաշք է կյանքը։ Ինչը հրաշք է, երկու խոսինք անոր մասին։ Մարդիկ, օ, գրնաս դարեկան 70,000 դոլար շայլ։ Օքեյ, ընկեր, եկուր նստիր, քեզի հաշվում եմ 70,000 դոլարը քեզի ինչ կբերե։ Եթե դուն Հայաստանում կարող ես շահիլ 1000 դոլար ամիսը, դուն կարող ես ավելի լավ ապրիլ, քան թե Ամերիկայում 70,000 դոլար շահելով։ Բայց ինչ չի գա Ամերիկայում։ Հայերը չկան Հայաստան, Ամերիկայում։ Մեր հայրենագիցները շատ հոյակապ ժողովուրդ է, մեր ժողովուրդը։ Ես ասիգա ասում եմ հագարակ, որ սկում եմ ատկան ընդդիմադրություն, որ ինձ ադենը մեյմը հիաստապում է։
մեր լերները, ես աս ամեն առավոտ, որ թուրը սպանամ, նայում եմ Արարատը ինչպես երևում է։ Առաջ ասում էի, որ Արարատը մերն է, բայց հիմա ասում եմ, որ մենք Արարատին ենք։ Այսինքն, այդ սկացումը հոյակապ սկացում է, մեր ժողովուրդը հոյակապ ժողովուրդ է։ Ես ամենեն շատ ափսոսում եմ այդ երիտասարդ գիտաշխատողներուն, որ ստիպված գնում են ուրիշ երկիրներ։ Ես ուզում եմ, որ իրենց համար ստեղծենք պայմաններ, որ իրենք մնան հոս։ Գիտությունը որակի, երկիրը կաճի, տնտեսությունը կաճի։ Հիմա ինչ անենք այդ երիտասարդներուն համար։ Ես շատերուն ասում եմ, որ եկեք յետ Հայաստան, ցեզի ստեղծենք մի կորց։ Մենք սպիրկում ունենք ատքան մարդիկ, որ պատրաստ են օգնել Հայաստանին, պատրաստ են քալ Հայաստան։ Ես աս պաշտոնը ստանցնելուս, ես անուններ հավաքած էի, 40 ֆիզիկոսներ, որսին գուքանք մենք Հայաստան, մեկ ամիս, երկու ամիս տարին հոն ժամանակ կանցնենք։ Այսինքն մարդիկ ուզում են քալ Հայաստան, ամեն մարդ արժեքը գիտե գորոս Հայաստան ապրելուն, բայց պայմանները չկան։ Ես կարծում եմ օրինակի համար մասնավորապես Երևանի ֆիզիկայի ինստիտուտին համար, Հայաստանին համար մասնավորապես, մենք սպաղված ենք, ասենք, աս 30 տարիներուն սովետեն վերջ սպաղված ենք թե ֆունդամենտալ, թե գիրարական գիտություններով։ Հայաստանին համար երկուքն էլ կարևոր են։ Անշուշտ ուժը պետք է ունենաս ֆունդամենտալ գիտության, դեսապանության մեջ, որ կարողանաս մի դեղ շահիլ միջազգային գետնի վրա։ Բայց նույնադեն պետք է գիրարական գիտությունները ուժեղացնենք Հայաստանում, որ անոն կարողանան ասենք օգնել, որ մեկը, որ ուզում է մի բան արդատրել Հայաստանում, կարողանա ադիկա անել։ Հիմա մեր ինստիտուտը ունինք մի գաղափար, որ գրնա բիլիոն դոլար շուգա ունենալ։ Մենք ունինք գիտությունը և գիտենք ինչ է շուգան, բայց այդ մեջտեղը չունենք մենք, ինֆրաստրուկտուրա չունենք, ինֆրագարուցվածք չունենք։ Եվ ես շատ համոզված եմ, որ այդ ինֆրաստրուկտուրա, ինֆրագարուցվածքը շատ կարևոր է Հայաստանի զարգանալու համար։